Հայաստանի հարավում ձիթապտղի ամենամեծ այգին է՝ Ալվանքի ճանապարհին։ Այգետերը Կարո Կարապետյանը 90-ականներին ձիթապտղի ներմուծմամբ է զբաղվել։ Հենց այդ ժամանակ է մտածել, որ ձիթապտուղ կարելի է աճեցնել հայրենի մեղրիում։ Հունաստանից Հայաստան ձիթենու տասնյակ տնկիներ է բերել։ Որոշեցի խմել փողը գնա դուրս, գնա Թուրքիա, այ չգիտեմ, ես պետությունը բերեք տնկի։ Գնացի Հունաստանից բերեցինք 2002 թիվներ։ Փոքր էսքան ծառեր էր։ Սրանից մեծ էր ստացվել, հագին մեծ ծառեր էր։ Այդ տարին ծրտա արվեց բոլորը, մի հատ չմնաց։ Նորից ասի պետք է գնամ, նորից բերեմ։ Գնացի բերեցի, մի հատ 13 տարի ծրտա արվեց։ Վերջում էր բան ավելի կողներս հաստել կոպիտ, ասաց, որոշեցի էլ վերջ շարունակեցի, մի 2400 ծառա։ Դեն ցանկի չեմ իշխում ճիշտ ասած։ Այգում երկու տեսակի ձիթապտուղ է աճում՝ Սևիլանո եւ Ասկոլանա, կամ ինչպես իրենք են ասում, սեղանի եւ յուղատու ձիթապտուղները։ Իրացման խնդիր չունեն, արտադրական ցավալի մեծացման մասին են մտածում։ Որ ես մեկը կանել եմ, ես մեկը յուղատուն է, ես աճին է ձախինն է, բանը սեղանի զեյթուննա։ Գալի ուզում են դենց ումում ծախում եք, եկել ենք պատրաստում, պատրաստել ենք ծախում։ Դե ով մի անգամ ուտում է, հաստատ ուրիշ չի ուտի։ Ասեք, ինքը օրգանիկա, մաքուր, առանց քիմիայի, առանց գույն տալու ինչ կա, ինքը իրանով պատրաստում է։ Կարոյի ձիթենու այգին տուժել է 2020-ի պատերազմից, բերքը մնացել էր ծառերին։ Ոնց կարաս հավակես, այդքան ճահելները զոհում են, ու ես գամ երկու կոպեկ փող աշխատեմ, վերջը, տենց չհավակեցինք։ Հետո երկու տարի բերք չտվեցին, նոր սկսել են բերք տալը, դե իրանց որ չեք հավակում, ուժասպար է լինում։ Այժմ այգին տարեկան առնվազն 10 տոննա բերք է տալիս։ Դե հիմա արտադրամասը նորից ռեմոնտ քանդել ենք, սարքում ենք, որ յուղել անենք եւ փակենք էլ։ Այս տարի արդեն կլնի մեր երևի խանութներում, սուպերմարկետներում։ Եթե հասցնենք, որ մինչեւ Երևան էլ գահասնի, էլի։